որ նշեցի դրա համար սենց գնամ էր, այսինքն սպորտից սկսեմ, նշեցի բրնց կամարտի պատանիների աշխարհի առաջնություն։ Գեղեցիկ հանչում, որ բարեր առանձին, բրնց կամարտ, պատանիների աշխարհ։ Բայց որ ուսումնասիրում ես, նայում ես վերջին անգամ տենց բան մեկ էլ աշխարհում մի 8 տարի առաջ ա եղել։ Ուզում հասկանամ հիմա դրա խոշոր մրցաշարը, դա Հայաստանի անունը ո՞րն է, ավելին ասեմ, այս տարի էլ ոնց էլի չի լինում, որտեղ աշխարհում ոչ մի երկիր չի համաձայնվում կամ չի ուզում անհետաքրքիր այլանց համար կոնկրետ այդ սիրողական մարզաձևով անցկացնել։ Ասեմ, որ մեր երկրում, պարոն Գաբրելյան, 52 երկրի 450 ներկայացուցիչ մասնակցել է, ինչը վկայում է մեծ հետաքրքրության մասին, և այդ մասնակցությունը արդեն իսկ ցույց է տալիս, որ նման ուրեմն առաջնությունը բավականին մեծ մասսայականություն է վայելում, ցավելյալ մանրամասները դրա անցկացման պարբերականության և այլ կարևորությունների մասին պարոն Գիլյանը կներկայացնի։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, ընդհանրապես ժամանակակից սպորտը միտում ունի երիտասարդացման և շատ մարզաձևերում շատ մրցումներ են կայանում, որոնք նախկինում չեն կայացել։ Ասենք մի օրինակ մի 15-20 տարի առաջ 23 տարեկանների աշխարհի Եվրոպայի առաջնություն գոյություն չուներ, բայց հետո ձյուդոն սկսեց, մյուս մարզաձևերը շարժվեցին առաջ։ Մի քանի տարի առաջ կադետների Եվրոպայի առաջնություններ հատուկ են մարզաձևեր ունեին, բայց այսօր դա պարտադիր է և շատ մարզաձևեր ուղղակի չեն կարող չանցկացնել։ Նույնն էլ բրնցքամարտը, այդ որ չի անցկացվել որոշ ժամանակ, դա COVID-ի հետ է կապված եղել և երկրների ֆինանսական խնդիրների հետ, որ չեն կարողացել այդ իրավունքը վերցնել ու անցկացնել։ Իսկ մեզ մոտ անցկացնելը Տիկին Անդրեասյանը նշեց, թե ինչ թիվ է եկել։ Անգամ 15 թվին ա եղել, ոչ COVID կարող ոչ տենց։ Չէ, 15 թվից հետո բազմաթիվ մրցաշարեր եղել են։ Սրանից չի եղել, որովհետև դրա կայացման պրոցեսը երկար է։ Մեր աշխարհում գնում է տենդենս, որ երիտասարդների առաջնություն են առնում, այսինքն այդ տենդենսը մեզանից սկսվեց 23 թվականին։ Ոչ, այսինքն առաջ եկար, եթե մեզանից առաջ։ Մեկից պիտի սկսվեր, լավ չի, որ մեզանից է սկսվել։ Չգիտեմ։ Ես ասացի, մի քանի տարի առաջ 23 տարեկանների աշխարհի Եվրոպայի առաջնություն գոյություն չուներ որևէ մարզաձևում։ Այսօր պարտադիր է բոլոր մարզաձևերի համար։ Կգամ մի ժամանակ 23 թվին ինչ-որ մեկ էլի կհայտնվի, քանի թե ձեր ասած դրա անկասկած լինելու է, այո, տրամաբանությունը գնում է նրան, որ հիմա այդ մրցումները լինելու են։ Հիշեք, բոլոր մարզաձևերում, ասում եմ, կադետների առաջնություններ հատուկ ենթ է եղել։ Այսօր դա պարտադիր է և մենք ստիպված ենք բյուջեում ավելացնել գումար, որպեսզի ֆեդերացիաներին կարողանանք աջակցել, դրանց մասնակցությունը պարտադիր է։ Կարելի է այդում դրա կես գումարով, որնակ պրոֆեսիոնալ ֆինանս կամարտի առաջնությունը։ Բայց մենք այդ կան ուզում են, ես ասում եմ, որ ինչի՞ սիրողական մարզաձևում, որ աշխարհում վերջին անգամ մի 8 տարի առաջ այն ինչ-որ մեկ ուզեցի դրանից անի, մենք թող ենք ծախսում։ Պարոն Գաբրելյան, այդ սիրողականը հենց օլիմպիական բռնցքամարտն է։ Սիրողական, որը դուրս կգա, ուրիշ հայացքով կնայեն։ Բայց մինչև այդ օլիմպիականը այդպես է դուրս գալիս օլիմպիադայից, աշխարհում վերջին անգամ 8 տարի է ոչ մեկ չի անում, մենք վերում ենք անում ենք, էլի նպատակահարմարությունը ո՞րն է։ Ուրեմն շատ մարզաձևեր, պարոն Գաբրելյան, երբ օլիմպիական են, պիտի անենք անպայման։ Երբ որ հետո օլիմպիական չլինեն, կվերանայենք վերաբերմունքը։ Եվ մենք շատ հաճախ ուշանում ենք օլիմպիական ընտանիքի անդամ մարզաձևերի հանդեպ մեր վերաբերմունքով։ Մենք չենք անում, ասում ենք օլիմպիական չէ, հետո դառնում է օլիմպիական, մենք կանգնում ենք այն փաստի առաջ, որ ոչինչ չենք կարող հակադրել աշխարհին։ Այնպես որ պիտի պատրաստ լինենք, և եթե իդեպ ասեմ, որ մեծ գումար չի ծախսել պետությունը, ֆեդերացիան կրկնապատիկ ավելի է ծախսել այս մրցումը անցկացնելու համար, և ֆինանսապես նույնպես մենք էական, ես չգիտեմ ինչերի մեջով չենք անցել, շատ ավելի այլ մարզաձևերի վրա ավելի են ծախսել։ Ես համարում եմ արդարացված այդ առաջության անցկացումը։ Չէ, ուրեմն այս պահին օլիմպիադայից մեր ակնկալիքները, Փարիզ 2024-ի օլիմպիադայից ներառում են նաև բռնցքամարտը։ Եվ այն, որ մենք ներդրում ենք անում հատկապես բռնցքամարտիկների երիտասարդ, ընդհանրապես պատանիների և երիտասարդների սպորտում մեր ներդրումները, դրանք շատ արդարացված են, որտեղ դրանք ցույց են տալիս նաև սպորտում մեր այսօրվա հաջողությունների շարունակականությունը։
Եվ նախորդ տարվա մեր ամենակարևոր ձեռքբերումներից մեկը այն էր, պարոն Գաբրելյան, որ այս մեդալները, որ ես նշեցի, այդ մեդալների մի զգալի մասը արձանագրվել էին մեր պատանիների և երիտասարդների հավաքականների կողմից, Եվ բռնցքամարտը բռնցքամարտ է, սիրողական թե պրոֆեսիոնալ ուղղությամբ, մեզ պետք է, որպեսզի այդ ուղղությամբ մարզաձևը զարգանա, ձեր դիտարկումը պրոֆեսիոնալ բռնցքամարտին էլ ուշադրություն դարձնելու, իհարկե կարող են քննարկել, նախարարություն բազմաթիվ նման ծրագրեր են ներկայացվում, պետք է ասեմ, որ պրոֆեսիոնալ բռնցքամարտի պարագայում շատ ավելի մեծ են մարզիկների հոնորարների չափերը, եւ այդտեղ պետք է հասկանալ, ինչքանով ընդհանրապես պետությունը պիտի աջակցի նման ծրագրերին, դրանք սովորաբար ավելի կոմերցիոն բնույթ են ունենում։ Եվ եթե կարելի է մի արձագանքել, էլի ընդհանրապես սիրողական բռնցքամարտը պրոֆեսիոնալ բռնցքամարտի հիմքն է եւ եթե պրոֆեսիոնալ բռնցքամարտ մարտիկ հետո դառնում են սկսում են սիրողական բռնցքամարտից այդ մենակ Մեքսիկայում ու Թայլանդում է որ միանգամից պրոֆեսիոնալ է սկսում ամբողջ աշխարհում սիրողականից է սկսում ինչպես ում եմ ասել իհարկե տեղյակ է Տիկին Անդրեասյանը ամբողջովին եւ եթե Վարման կարգի վերաբերյալ հաստրախոսնել միացրած չի, ասեմ, պարոն Գաբրելյան, ես ճիշտ եմ հասկանում, որ մի հարցի ժամանակ մենք էլ կարող ենք հետո մի 8-9 անգամ արձագանքել, բայց դա էլ չի վերջացնի։ Ուրեմն, եթե պրոֆեսիոնալ բռնցքամարտում ընդգրկված է մի քանի 100 հոգի այսօր Հայաստանում, սիրողական բռնցքամարտում 10,000 հոգի հոգու մասին է խոսքը։ Եվ այդ հիմքը ստեղծել, որ հետո գնան պրոֆեսիոնալ, իհարկե մենք պիտի անենք։